ես ես վիդյոն ձայնագրում, քանի որ ահավոր ջղայնացած եմ մեր այսօրվա սրբապիղծ անբարոյականի պաստակների վրա, որովհետև չի կարելի երեխաների մեջ դեռ մանկուց այսպիսի գրքեր բաժանել և ինչ-որ նման սրբապիղծ դաստիարակություն սերմանել։ Ինչի համար եմ սա ցույց տալիս բոլորին, որովհետև հենց այս գրքերից մեկն էլ 3 Կոմիտասի վրացական փողոցում բաժանել են փողոցում խաղացող երեխաներին, որից մեկը իմ 9 տարեկան որդին է, ու նրա ուղևում դեռես կյանքում չի հասնում ոչ մի բան, նա ամենակ կենթանիներից բացի, կարատեից բացի ոչինչ դեռ չի հասկանում։ Ինչ ա նշանակում պղծել երեխաներին, ինչ ա նշանակում հարամել նրանց մանկական հոգին, չի կարելի, սրբապիղծներ, չի կարելի։ Ես անձամբ հայտարարում եմ այս վիդեոյի միջոցով, որ եթե փողոցում հանկարծ ինչ-որ մեկին կնկատեմ, գինիկին, ու ասեմ ընդ որում սա բաժանողը կին է եղել, կին թե տղամարդ, թե տղամարդու կնոջ եղաշեղածով տղամարդ, սատկացնելու եմ, ծեծելով սատկացնելու եմ, կլինի ոստիկանություն գան բռնեն, չգիտեմ, դատեն, ցմահտան, մահապատիր տան, փողոցում եթե տեսա ինչ-որ մեկը նման գրքեր է բաժանում երեխեքին, փչացնում նրանց մանկական հոգին, սրբապղծություն տարածում այս երկրում, սատկացնելու եմ, ծեծելով սպանելու եմ, եթե փողոցում տեսնենք նրանց դիակները, իմացեք ես եմ սատկացնում։ Այս սրբապիղծներ մի արեք նման բաները, չի կարելի, երեխեն մնում է երեխա, ընտանիքը ընտանիք, մենք հայ ենք, կարա հասկացեք, այդ իմ տղամարդեն սալիդարնստը թույլ չի տալի, որ ես հայով եմ, բայց հավատացեք ինչքան լավ տղեր կան, ինչքան լավ ընկերներ ունեմ, սա միանում են այդ իմ ամենաամենայն վատ հայհոյանքներին ու սա տալիս եմ ձեզ, մի արեք, կարա, երեխեքի հետ մի խաղացեք, չի կարելի։